Ավտոգելերի ընկերությունը Հայաստանում գործարկում է իր նոր Ավտոգելերի Recharge ենթաբրենդը։ Սա էլեկտրամոբիլների լիցքավորման կայանների ցանց է, որը կընդգրկի ամբողջ հանրապետությունը։ Ավտոգելերի ընկերությունը, պահպանելով ավանդույթը եւ շարունակելով նորարարական լուծումները հայաստանյան շուկայում, պատասխանելու է եւս մեկ հարցին, որը հուզում է հաճախորդներին դեպի էլեկտրական մեքենաներ քայլ կատարելու համար։ Մենք ներկայացնում ենք Ավտոգելերի Recharge sub-բրենդը, որը միտված է լուծելու հաճախորդների այն հարցը, թե որտեղ լիցքավորել։ Ավտոգելերի Recharge-ը միայն կոմերցիոն ցանց չէ, սա էկոհամակարգ է, որտեղ ընկերության հաճախորդները ստանում են բացառիկ առավելություններ։ Հայաստանում առաջին անգամ մեկ ընկերության վաճառված բոլոր մեքենաները Հայաստանի ամբողջ ցանցով կկարողանան օգտվել անվճար այդ ծառայությունից։ Ավտոգելերի Recharge լիցքավորման կայանների ցանցը կսկսի գործել հուլիսին, սակայն ապրիլի 10-ից Լիզինգ Էքսպոյի մեկնարկից սկսած բոլոր գնորդները կունենան անվճար լիցքավորման հնարավորություն մեքենաների երաշխիքային ժամկետում։ Կոմերցիոն մեքենաների համար 5 տարի 180 հազար, մարդատար մեքենաների համար մինչև 6 տարի կունենան հնարավորություն անվճար լիցքավորել մեր լիցքավորման կայաններում, իսկ Ավտոգելերի ընկերության հաճախորդները, որոնք ձեռք են բերել մեքենաներ մինչև այս պահը, հնարավորություն կունենան ձեռք բերել փաթեթներ, որով հոսանքի գինը կհաշվարկվի այսօր շուկայում առկա տանը ինչ գնով որ վճարում են այդ արժեքին։ Այս տարի կտեղադրվի շուրջ 90 լիցքավորման կետ, որոնցից ավելի քան 30-ը Երևանում։ 2027-ին նախատեսվում է կրկնապատկել դրանց թիվը։ Բոլոր կայանները լինելու են Fast Charge տեսակի, 160 կիլովատ ժամ հզորությամբ, իսկ հատուկ տեխնոլոգիան թույլ կտա մոռանալ հոսանքի տատանումների եւ այլ խնդիրների մասին։ Մեր լիցքավորման կայանները հագեցած են լինելու BSS համակարգերով, Battery Energy Storage System, որը ապահովելու է հաճախորդին ստաբիլ եւ կայուն լիցքավորում, անկախ այդ պահին ցանցում ծանրաբեռնվածության մակարդակից, հոսանքի տատանումներից եւ այլն, որը եւս մեկ քայլ է ավելի ապահով եւ արդյունավետ շահագործելու էլեկտրական մեքենան։ Ավտոգելերի Recharge-ում կարող են միաժամանակ սպասարկվել 8-ից մինչև 20 մեքենա։ Դա հնարավորություն կտա հաճախորդին չկորցնել ժամանակ հերթերում։ Նախագծի աշխարհագրությունը ընդգրկուն է։ Խոշոր կայաններ կտեղադրվեն Հյուսիս-Հարավ մայրուղու վրա, Ապարանում, Վանաձորում, Սիսիանում, Կապանում, Արմավիրում, Վարդենիսում, Աբովյանում եւ այլ վայրերում։ Մեր գերնպատակն է ծածկել ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքը։ Մենք ցանկանում ենք, որ մեր կայանները նախատեսված լինեն այնպես, որպեսզի ցանկացած Հայաստանի Հանրապետության կետից 50 կիլոմետր շառավղով լինի մեկ մեծ լիցքավորման գոնե կայան, որը հնարավորություն կտա էլեկտրական մեքենայի վարորդներին հանգիստ ճամփորդել Հայաստանով, չմտածելով լիցքավորման տեղերի, կետերի հասանելիության մասին։ Մինչև այս Ավտոգելերիում գործում էր ծառայությունների փաթեթ, որը ներառում է հին մեքենայի փոխանակումը նորով, հետգնման երաշխիք, անվճար սպասարկում երաշխիքային ժամկետի ընթացքում։ Ավտոգելերի Recharge-ի ներդրմամբ ընկերությունն իր հաճախորդներին տրամադրում է արդեն ամբողջական էկոհամակարգ, որի շնորհիվ վարորդի միակ անելիքը մնում է Ավտոգելերիից էլեկտրամոբիլի ընտրությունը, քանի որ շահագործման ամբողջ շղթան՝ վաճառքից մինչև անվճար լիցքավորում, հոգում է ընկերությունը։